Ողջույն։ Նախորդ տեսանյութում մենք միասին մի շատ կարևոր գործիք բացահայտեցինք Teams-ում՝ դասանական նոթատետրը։ Ծանոթացանք նրա բաժիններին, ուսուցչի համար առանձին բաժնին նաև, իսկ այսօր տեսնելու ենք, թե ինչպես կարելի է նյութեր տեղադրել դասանական նոթատետրի գրադարանում, ընդհանուր գործածության տարածքում, ինչպես կարելի է ստուգել, գնահատել սովորողների աշխատանքները և անհրաժեշտության դեպքում ուղումներ կատարել դրանցում։ Սկսենք գրադարանից։ Մտնենք դասանական նոթատետր և ընտրենք գրադարան հատվածը։ Ինչպես նշեցինք, այստեղ էջ կա բացված, որը հուշում է, որ այն նախատեսված է ուսումնական նյութերի համար և հուշում է, ինչ կարգի փաստաթղթեր կարելի է այստեղ պահել։ Ընդհանրապես, մեր բացած ցանկացած բաժին, ցանկացած էջ ջնջելու համար մենք կարող ենք համակարգչի աջ կլիկով ընտրել ջնջել տարբերակը, այնուհետև հաստատել, որ ուզում ենք ջնջել այն, իսկ նոր էջ հավելացնելու համար, քանի որ այն առաջինն է, պարզապես սեղմում ենք Enter-ը և գրում էջի անվանումը։ Օրինակ, կարող է այս մի բանակը լինել հայոց լեզվինը, ստեղծենք այն, այստեղ կարող ենք բացել գրադանի հատվածում, կարող ենք բացել նաև երկրորդ բանակը, անվանենք այն գրականություն, ահա, երկրորդ բանակը նույնպես ստեղծվեց, այս ու հետ հայոց լեզվի նյութերը ես կարող եմ տեղադրել այս բանակում, գրականության նյութերը այս բանակում, դա էր պատճառը, որ մենք հայոց լեզու և գրականություն տարբեր առարկաների համար մեկ ընդհանուր խումբ բացեցինք, ոչ թե երկու տարբերը։ Ցանկացած բանակի մեջ նյութ տեղադրելու համար մենք տեսնում ենք, որ յուրաքանչյուրի համար կա արդեն ստեղծված մեկական էջ։ Ինչպես ենք վարվում այդ էջերի հետ։ Էջի վերևի հատվածը նախատեսված է վերնագրի և ամսատվի համար։ Ցանկացած բան այստեղ գրելով, այն տեսնելու ենք մենք դասանական նոթատետրի հենց սկզբում։ Օրինակ, գրենք այսօրվա հենց մեր նյութի անվանումը՝ դասանական նոթատետր։ Ներքևի հատվածում կտեսնենք այն գործողությունների հնարավորությունը, որ մենք կարող ենք այստեղ անել։ Մենք այստեղ կարող ենք ցանկացած տեղից պատճենած նյութ տեղադրել համակարգչային շարվածքով, կարող ենք որևէ փաստաթուղթներ բեռնել, Insert, Files և Attachment անելով, այստեղ տալիս է ընտրել փաստաթուղթը և կարող ենք ընտրել ցանկացած նյութ։ Որևէ բան ընտրելուց հետո սեղմում ենք նրա վրա Open անում և այն հայտնվելու է իրականում այս հատվածում, որից հետո Insert անելով նրան տեսնելու ենք մեր նոթատետրի այս հատվածում։ Սակայն խորհուրդ չի տրվում դասանական նոթատետրի գրադարան բաժնում առանձին ֆայլեր վերբեռնելու։ Ինչու՞, որովհետև դրանք բացելու հետ կապված խնդիրներ կարող են ունենալ այն աշակերտները, որոնք ունեն բավականին թույլ արագությամբ ինտերնետ։ Այս դեպքում նույնիսկ միգուցե դասի ավարտը մինչև աշակերտը չկարողանա բացել անհրաժեշտ փաստաթուղթը։ Դրա համար խորհուրդ է տրվում նյութը ոչ թե առանձին միջքով այստեղ վերբեռնել, այլ պատճենել այդ նյութի բովանդակությունը և այստեղ պարզապես տեղադրել, կգործի copy-paste կոճակը։ Եթե մենք այստեղից դուրս գանք, տեսնում ենք, ահա, որ այստեղ ունենք դասանական նոթատետր բաժինը։ Չնայած, որ այստեղ գրվում է ամիս-ամսաթիվը, խորհուրդ է տրվում մեր առաջադրանքների և աշակերտների հանձնարարությունների էջերում, բացի վերնագրից գրված լինի սկզբում նաև ամիս-ամսաթիվը, ինչպես նշեցինք, այդպես նաև ուսուցիչն է հեշտ կողմնորոշվում, որ փաստաթուղթը բացի ստուգելու համար։ Տեսնենք, ինչպես կարող ենք մենք դասանական նոթատետրի գրադարանի բաժնում վերբեռնել որևէ նյութ համացանցից։ Ստեղծենք այստեղ նոր բաժին։ Ամսաթվով և վերնագիրը դնենք Վիգեն Խեչումյան ծաղկողի որդին։ Ներքև կանգնելով
Մենք այստեղ կարող ենք ստեղծագործության հղումը տեղադրել, որը սեղմելով աշակերտները անմիջապես կգտնեն այդ ստեղծագործությունը համացանցում։ Դրա համար մենք համացանցից կգտնենք համապատասխան ստեղծագործությունը։ Ահա այն։ Եվ կայքի edge-ի հասցեն պատճենելով այն կտեղադրենք մեր համապատասխան հատվածում եւ ահա եթե դուրս գանք կայքից մեզ համար տեսանելի է լինում այդ օրվա հանձնարարությունը եւ տեսանելի է լինում այն հղումը որի վրա կանգնելով աշակերտները հայտնվելու են անմիջապես այդ ստեղծագործության edge-ում Աշակերտները կարող են նույնիսկ առանց այդ հպման, լրացուցիչ հպման հայտնվել այդ էջում։ Ինչպես կարելի է դա իրականացնել։ Դասանական ձեր էջի գլխավոր հատվածի վերևի աջ կողմում ունենք պլյուս նշանը, որտեղից եթե մենք ընտրենք website տարբերակը, այստեղ գրենք ստեղծագործության անվանումը, Եվ գրենք հասցեի հղման պատճենը։ Այն անմիջապես տեսանելի կլինի մեր աշակերտների գլխավոր էջում մեր սեյվ անելուց հետո։ Բացի նրանց համար գլխավոր էջում հաղորդագրությունից, որ ուսուցիչը այսպիսի նյութ է տեղադրել, աշակերտները նաև կարողանում են սեղմել անմիջապես ստեղծագործության անվան վրա ու տեսնում ենք բացվում է համացանցի այդ էջը անմիջապես առանց աշակերտից լրացուցիչ ջանք պահանջելու։ Դուք կարող եք օրվա դասանյութը տեղադրել և գրադարանի բաժնում և անմիջապես աշակերտներին հասանելի այս տարբերակով, պարզապես ամեն դասի ավարտին կարող եք ջնջել այստեղ տեղադրվածը և թողնել միայն դասանական նոթատետրում, որպեսի հետագայում աշակերտները այն եւս մեկ անգամ կարդալու կամ կրկնելու կամ ինչ-որ այլ պարագայում կիրառելու հնարավորություն ունենան։ Ահա։ Տեսնում ենք, որ այնտեղ տեղադրված է։ Այսքանը գրադարանի տարածքում նյութ տեղադրելու մասին։ Նույնը կարող ենք անել նաեւ ընդհանուր գործածության տարածքում։ Դարձյալ կարող ենք բացել առանձին բաժին, դարձյալ կարող ենք ավելացնել առանձին էջ և օգտվել նույն հնարավորություններից, ինչ որ տալիս է մեզ համակարգը։ Ահա տեսնում ենք, մենք դարձյալ կարող ենք որևէ նյութ ներբեռնել, կարող ենք պարզապես copy-paste անել, դարձյալ նույն տրամաբանությամբ էջեր ավելացնել, բայց հիշում ենք, որ այստեղ տեղադրված նյութի վրա կարող է աշխատել միաժամանակ ամբողջ դասարանը, փոփոխություններ կատարել կարող է ցանկացած աշակերտ։ Իսկ աշակերտների բանակներում, բացի այն սկզբունքից, որ աշակերտները կարող են ինքնուրույն աշխատել, դուք կարող եք նախապես յուրաքանչյուր դասի ամսաթվով հանձնարարության անվանմամբ էջ ստեղծել, պատրաստի ձեր ունեցած նյութը պատճենել տեղադրել այստեղ, իսկ դասի ընթացքում պարզապես անցնել յուրաքանչյուր աշակերտի բանակներով և տեսնել ինչ փոփոխություններ է կատարել աշակերտը իր էջում, ինչպես է աշխատել դասի ընթացքում։ Այդ ընթացքում դուք կարող եք աշակերտի էջում տարբեր գույնի գրիչներով ուղումներ կատարել, կարող եք ջնջել ձեր ուղումը, կարող եք մարկերով մքացնել ձեր առաջադրանքի այն հատվածը, որին աշակերտը պետք է լրացուցիչ ուշադրություն դարձնի, և այս պատուհան ընտրելով կարող եք անկյունում առանձին մեկնաբանություն գրել աշակերտի աշխատանքի համար։ Այդպես աշակերտը կտեսնի, որ դուք հետևում եք նրան և իր աշխատանքը ձեր վերահսկողության տակ է։ Որևէ փոփոխություն անելուց հետո պահպանելու անհրաժեշտություն չկա։ Համակարգն ինքը պահպանում է ցանկացած փոփոխություն վարկյանների ընթացքում։ Ահա այսպես կարող ենք ունենալ համակարգված աշխատատարածք, կարող ենք ունենալ համակարգված համագործածական տարածք և կարող ենք ունենալ շատ լավ հարուստ գրադարան մեր ամբողջ ուսումնական տարվա դասանյութի մուտքագրմամբ։